Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, Ամեն։ Օրհնյա լինի մեր Տերը, սիրելիներ, որ նորից մենք հավաքվեցին, գիտեք, այսօր բուն բարեկենդան է, բարի կենդանություն է, հա, սա շատ կարևոր տոն է մեր համար, և վաղվանից սկսվում է մեծ պահքը, ու պահքից առաջ ճիշտ ասած սրտիս մեջ դրվեց այս նյութը, ինչի մասին այսօր պետք է խոսեմ, սիրելիներ։ Ու վերնագրել եմ նյութը այսպես, ինչու ենք շուտ մոռանում։ Քիչ հետո կհասկանանք ինչի մասին է խոսքը։ Ուզում եմ ընթերցել Սաղմոս 103-ը առաջի տնից մինչև 5-րդ տները, սիրելիներ։ Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, Ամեն։ Օրհնիր Տիրոջը, հոգի իմ, և իմ ողջ ոսկորները, նրա Սուրբ անունը, Օրհնիր Տիրոջը, հոգի իմ, և մի մոռանա նրա բոլոր բարերարությունները, նա, ով քավում է քո բոլոր մեղքերը, բժշկում քո բոլոր հիվանդությունները, նա, որ քո կյանքը փրկում է ապականությունից, քեզ ողորմություն և գթության պսակում, նա, որ քեզ տալիս է քո ցանկացած բարիքը, և քո մանկությունը նորոգում արծվի նման, ամեն։ Այս Սաղմոսը ամբողջությամբ, որ գնակտուն կարդացեք, բայց Սաղմոսի մեջ հատուկ ուզում եմ առանձնացնել այս երկրորդ համարը, որ ասում է, «Օրհնիր Տիրոջը, հոգի իմ, և մի մոռացիր Տիրոջ բոլոր բարերարությունները, օրհնությունները»։ Գիտեք, այսօր մենք դժվար ժամանակների մեջ ենք բնակվում, և այս վերջի մեծ դեպքերը, որ մեր գլխով անցան, օրինակ պատերազմը, հա, որ շատ հաճախ այսպես բոլորս ցնցվեցինք և շատ կորուստներ ունեցանք, պատերազմ, մեկ է պատերազմից հետո տեսանք, որ կարծես թե այդպես էլ պետք է լիներ, անցանք մեր սովորական կյանքին, մոռացանք մենք ինչ օրեր քաշեցինք։ Այս վերջերը շատ ազդվեցի, երբ որ եղբայրներից մեկի հետ էի խոսում, շրջաններից մեկում, ասեցի, եղբայր ջան, հավաքվում, աղոթում եք, եկեղեցի գնում եք։ Ասես, չէ, քչացել եմ, պատերազմի օրերին շատ էին գալիս, ասում է հիմա, որ պատերազմ չէ, չեն գալիս, շատ տխրեցի։ Ես տեսա, որ մենք ինչքան շուտ ենք մոռանում Տիրոջ ողորմությունները, Տիրոջ բարերարությունները, ու այս մոռացողները Աստծո ժողովուրդն է, աշխարհիկ մարդը իր աշխարհիկ կյանքն է ապրում, բայց Աստծո ժողովուրդն է մոռանում, սիրելիներ, մենք ենք մոռանում, որ Տիրոջ առաջ այդ ոնց էր նեղության օրերի մեջ, ոնց էինք աղոթում, ոնց էինք կպրշկում Տիրոջը, բայց հենց լայն օրերա գալիս, մոռանում ենք, հետաքրքիր բանը։ Այս վերջերս երկրաշարժ եղավ, դարձյալ հիմա կարծես թե մոռացանք, նորից անցանք մեր սովորական կյանքին, տարածված վերջի դեպքը հրապարակում այդպես մեքենան, քանի մեքենաներ կոտրելով, վրայերթներ անելով գնաց, այդ մի պահը կարծես թե ամբողջ քաղաքը խոսեց, բոլորս խոսեցինք և նորից մոռացանք, անցանք մեր սովորական կյանքին։ Ցավալին գիտեք, որ նա, որ մենք քրիստոնյաներով այսպես պետքա չլինի Աստծո խոսքի հանդեպ, Աստծո հանդեպ։ Աստված մեր կյանքի մեջ շատ բարերարություններ է անում, մենք մոռանում ենք։ Ինչի է, որ մենք գալիս ենք այդքան աղոթքի, գնում ենք եկեղեցի, սերտողությունների ենք մասնակցում և այլն, այդ պահին կարծես թե ազդվում ենք, որոշումներ ենք կայացնում, ամեն մեկս մեր մեջ, այս բանը կփոխեմ, այո Տեր Աստված, իրոք Աստված կպնում է մեր սրտին, ցույց է տալիս մեր սխալները, ազդվում ենք կարծես թե, լավ է, բայց մի քիչ հետո ինչ է լինում, մոռանում ենք։ Ես ինչ հաշիվա, ես ինձանից եմ ասում, իրոք սիրելի քուր երեխպայրներ, չգիտեմ, ձեր հետ այդպես ա թե չէ, բայց ես ինձ բռնացրել եմ այս բանի մեջ, ինչ ենք շուտ մոռանում։ Հավատացեք հիմա, որ ուզենանք հիշենք, քանի քարոզ հետ գնանք, ով ա քարոզ է, ինչ ա քարոզ է, դժվար կհիշենք, դժվար կհիշենք քարոզի նյութը նաև, սա ինչ ա նշանակում, որ մենք շուտ մոռանում ենք։ Եվ Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, որ մենք միշտ մնանք պատվաստված Քրիստոսի վրա, սիրելիներ։ Եվ Քրիստոսի մեջ մնալով է, որ Աստված էլ մեր մեջ է մնում։ Բայց առանձնացրել եմ մի քանի պատճառներ, թե ինչու է, սիրելիներ, որ մենք այսօր
շուտ ենք մոռանում Աստծո խոսքը, շուտ ենք մոռանում Տիրոջ արածները մեր կյանքի մեջ։ Ինչն է պատճառը, ո՞րն է պատճառը։ Եվ առաջի կետը, ճիշտ ասած, առանձնացրել եմ, որ այսօր մենք ապրում ենք մի իրավիճակում, որ ինֆորմացիան շատ-շատ է։ Հավատացեք, մինչև քարոզի գալը դուք ինչ-որ թեմաների մեջ եք, ինչ-որ հարցերի մեջ եք, հազիվ-հազիվ գալիս ենք այստեղ, փորձում ենք երկենք, աստուն պաշտենք, փառաբանենք, ծրվենք, աշխարից կտրվենք, այս մի ժամը գոնե, չէ՞, բայց շատ անչափ բռնացնում ենք, որ մենք անդադար անխաղաղ ենք նստած լինում այստեղ։ Զանգ է գալիս մեզ, մեր միտքն է ինչ-որ հարցի կողմը, եւ այսպես մեր ուշադրությունը կորում է։ Մենք չենք կարողանում Աստծո խոսքը լսել, չենք կարողանում հիշենք եւ մոռանում ենք շատ շուտ։ Ուրեմն ինֆորմացիան, ինչքան բաներ ենք մենք լսում, ինչքան լուրեր ենք տեսնում, նայում, չէ՞, այս ինֆորմացիան լցվում է մեր մեջ եւ տեղ չի տալիս, որ Աստծո խոսքը մնա մեր մեջ։ Տեսեք մեր ականջի ինչերի ենք կախում մենք։ Օրվա մեջ ինչքան լուրեր ենք մենք լսում, չէ՞, այս բազմազան լուրեր այսպես։ Եվ հետո ուզում ենք դադար տանք, չի ստացվում։ Անգամ բռնացրել եք, սիրելի քույր երեխաներ, քնելուց է, երբ որ պարկում եք քնելու, չեք զգացել ինչքան շատ մտքեր են գալիս ձեր գլխում։ Երբ է մարդը քնում, երբ որ կարողանում ենք մեր ուղեղը անջատել, խաղաղվել, հանդարտվել ու սկսում ենք քնել, բայց երբ որ տարբեր մտքեր անընդհատ գնում գալիս են, այս հարցը, այն հարցը, վաղ ինչ պետք է անեի, այն մեկ, այսպես միտքը անդադար աշխատում է, մենք գերլարվում ենք, գերհոգնած վիճակի մեջ են գալիս եւ չեն կարողանում հանգստանալ։ Ուրեմն առաջի պատճառը, թե ինչու ենք մենք շուտ մոռանում, սա ավելորդ ինֆորմացիան մեր ուղեղի մեջ լցնելու պատճառով է։ Մեր միտքը ավելորդ բաներով ծանրաբեռնելու պատճառով է, սիրելիներ։ Ինչու եմ սա ասում, որ մենք քայլ-քայլ մաքրենք մեր միտքը, քայլ-քայլ մաքրենք մեր մտածելակերպը եւ թույլ չտանք ավելորդ ինֆորմացիաներ մեր մտքի մեջ մտնեն։ Երկրորդ պատճառը հատուկ առանձնացրել եմ, որ մեր մտքերը շատ ցրված են, սիրելիներ, ցրված։ Դուք բռնացրել եք ձեզ աղոթքի ժամանակ, երբ որ ձեր միտքը ցրվում է, ես ինձ բռնացրել եմ։ Մենք գալիս է պահը աղոթքի, որ անգամ այդ 5 րոպեն կամ 15 րոպեն կամ 1 ժամը պետք է աղոթք անենք, մենք տեսնում ենք, որ անընդհատ ցրված մտքեր է գալիս։ Էլ չեմ ասում, եղել է ձեր այդ դեպք, երբ որ ցունկի գաք աղոթեք, մեկ է տեսնեք, որ քնած եք մնացել։ Եղել է, ինձ թվում է, բոլորիս հետ էլ։ Բայց սա լավ չի, սիրելիներ։ Մենք մեր մարմնի, մեր աշխարհի գործերի, մեր ուժի, մեր ամեն ինչը, լավ բաները միշտ տալիս ենք աշխարհին, վերջում մեր հոգնած, թլված հալերը, մեր գերբեռնված ուղեղները, մեր հոգնած մարմինները, մեր օրվա ավարտը արդեն ուզում ենք տիրոջը նվիրենք, այդպես տակը բան չի մնում։ Մի օր Սատու Սունտարը իր աշակերտի հետ այդպես քայլելուց գնում է եւ խոսակցություն է գնում, այդպես իրան սրբերից մեկին լղկած ծիրան է նվիրում, թե ինչ, այդպես մի միրգ է նվիրում, այն հասածը պահում է իրան, լղկածը նվիրում է իր ուսուցչին, ասում է ինչի էսպես արեցիր, ու հետաքրքիր ինչ է, որ ասում է, երբեմն շատ քրիստոնյաներ այդպես գնում են, իրանց կյանքը վատնում են, հետո ծերանում են, թորշնում են, էլ բանի պետ չէ, նոր գալի ասում են, Աստված ջան, եկել եմ, ինձ վերցրա, օգտագործի, էլ ինչը օգտագործի, մեր կյանքի լավ տարիները մեղքին ենք ծառայեցնում, հետո ասում ենք, Տեր Աստված, եկել ենք քեզ ծառայենք։ Ուրեմն չնմանվենք այդ լղկած մրգերին։ Ուրեմն մեր միտքը, որպեսի մեր միտքը շատ հաճախ մեզ մոռացության է տանում, այնքան ցրված ենք, եւ այս ցրվածությունը ազդում է նրան, որ մենք Աստծո խոսքը չենք հիշում։ Ցրվածությունը տանում է նրան, որ մենք շուտ մոռանում ենք, ինչ լսեցինք, Աստված մեզանից ինչ է պահանջում։ Երրորդ կետը, ինչու ենք մենք շուտ մոռանում Աստծուն կամ Աստծո խոսքը, սիրելիներ, որովհետև չենք խոկում։ Խոկալ բառը շատ հետաքրքիր բառ է։ Խոկալ որոճալու նման, այսինքն եթե այս օրվա մեջ աղոթք արեցի, կարդացի Աստծո խոսքը, կամ եկանք մենք պատգամ լսեցինք, չէ՞, սիրելիներ, մենք չմտածենք այստեղից Լևոն եղբայրն է խոսում, Վարդան եղբայրը կամ այն մեկը, մենք աղոթք ենք անում, ասում ենք, Տեր, դու խոսա։ Հիմա ու միջոցով է Տերը խոսում, մենք ընդունենք Աստծուց այդ խրատը,
Մենք երբեմն խոսքերը անձնավորում ենք, մտածում ենք, հա Լևոն եղբայրն է ասում, այսպես անձնավորում ենք կամ այսինչ քույրը, այնինչ եղբայրը եւ ընկնում ենք այդ վիճակների մեջ, բայց եթե մենք իրական Աստծո առաջ բաց ենք եւ իրական ուզում ենք սովորել, մենք ամեն բան Աստծուց կընդունենք սիրելիներ։ Տերը ասում է ամեն բան քննեք, բարին համուր բռնեք։ Ուրեմն մեր համար էլ կարևոր է որ երբ որ Աստծո խոսք ենք լսում, այդ լսած խոսքը շուտ չմոռանանք, խոկանք դրա մասին, օրվա մեջ մտածենք այդ խոսքի մասին, կարդացած այդ հատվածի մասին մտածենք, տեսեք մեր միտքը եթե միշտ զբաղված լինի այդ լավ բաներով, ինչքան լավ կլինի, մենք արդյուն վիճակում կլինենք նշանակումը։ Եղբայրակցության նախկին ավակը, ասատուր եղբայրը, այդպես քույրերը պատմում են, որ ասում է գնում ենք իրանց տուն, հենց աշխարհիկ թեմաներ են խոսում կամ անկապ ինչ-որ հարցերից, տեսնում ենք այդ եղբայրը քնում էր։ Մեկը ասում է հենց Աստո մասին հարց էր բարձրանում, պետք է Աստո թեմայով մի հարց տայինք, ասում է քնից արթնանում էր ու սկսում էր միջամտել, ինքն էլ խոսել։ Մարդիկ տարբեր են եղել, հետաքրքիր մարդիկ են եղել, աշխատել են կյանքով իրոք աշխարհային ամեն բանը մերժեն, բայց ես այսօր չեմ ուզում մենք գնանք ծայրահեղության, կներեք, հիմա հարևանը եկել է ինչ-որ անհամստացնող հարց կա, նստեք քնեք, չէ՞։ Մենք ուզում ենք, որ մենք լինենք այսօր հավասարակշռված քրիստոնյաներ, եւ իրոք այնինչը, որ մեզ կխանգարի, մենք դա մերժենք, եւ միշտ մեր միտքն էլ արթուն պահենք, Աստծո խոսքի վրա միշտ խոկանք, մտածենք սիրելիներ, մտածենք օրվա մեջ այս բանի մասին, եւ այդ մտածողությունը մեր մեջ ինչ է անում, անհամստացնող մտքերը վանում է, խաղաղեցնում է մեզ, եւ այ քեզ բան, շատ հաճախ դուք ինքնուրույն գտնում եք հետաքրքիր մի օրհնություն։ Եղել է ձեր հետ նման մի բան, երբ որ դուք մտածել եք Աստծո խոսքի շուրջ, մեկի ինչ որ լուսավորվել է ձեր միտքը, ինչ որ հետաքրքիր միտք է եկել, ու դուք ձեր այդ մտքից օրհնվել եք եւ Աստված հետաքրքիր միտք է տվել ձեզ։ Եվ շատ հաճախ եղա, երբ որ այդ միտքը ավագ եղբայր քույրերի հետ քննարկել եմ, տեսել եմ, որ ինչ լավա, որ ես ինքս եմ հանգել դրան, այսինքն Աստված օգնում է, որ մենք այդ ճշմարտությանը հաղորդ լինենք սիրելիներ, ինչու, երբ որ մենք մտորում ենք այդ խոսքի վրա, Աստված ասում է, փնտրեք ու կգտնեք, տեսեք, Աստծո խոսք ենք, չեք արդում, հենց մի տեղ կա, չենք հասկանում, ասում ենք, գնանք Վարդան եղբորը հարցնենք, գնանք Համլետ եղբորը հարցնենք, այսինչ քրոջը հարցնենք, բայց այո, լավ է գնալը, բայց հլը մինչև գնալը, եկեք հլը մենակով աղոտք անենք ու փորձենք մենք էլ ասենք, Տեր, ինչ ես ուզում ասես, սա է կենթանի հաղորդակցությունը, ոչ թե պետք է չհարցնենք, բայց առաջնայինը եկեք մենք էլ Աստծով խնդրենք, ասենք, Տեր, բացի ինձ այս խոսքը, ինչ ես ուզում ասես։ Հաջորդ բանը, կետը, որ առանձնացրել եմ սիրելիներ, որ մենք շուտ ենք մոռանում Աստծո արածը, իր խոսքը մեր կյանքի մեջ, որովհետև հոգևոր կյանքով չենք ապրում։ Ինչ է նշանակում հոգևոր կյանքով ապրել։ Հոգևոր կյանքով ապրել նշանակում է մեր ամբողջ օրը, մեր կարողությունները, հնարավորությունները մենք իբարս Աստծո ծառայեցնենք, մեր շնորները, մեր տաղանդները, այն ինչը որ ավետարանը կոչ է անում, որ հին Լևոնը պետքա թողնի, նոր Լևոն դառնա, ապաշխարությունը ինչ է, հին կյանքը թողնենք, նոր կյանքով ապրենք։ Ասում է, ուրախանում է, երբ որ ինձ ասում են, գնանք Տիրոջ տունը, Դավիթը ասում էր։ Մենք այսօր իրոք այդպես ուրախանում ենք, որ սպասում ենք պատարագի օրվան, սպասում ենք Աստծո ժողովրդի այդ հանդիպման, գալիս ենք աղոթա ժողովներ, գնում ենք սերտողության խմբեր, թե փախնում ենք այդ տեղերից, թե ալարում ենք գնանք, թե չենք ուզում հաղորդակցվենք, սա ցույց է տալի մեր հոգևոր կյանքի վիճակը։ Աշխարհիկ հարսանիքներ լիներ, աշխարհիկ փարթիներ լիներ, աշխարհիկ միջոցառումներ լիներ, մեծ սիրով ամիսներ առաջ ծրագրում եւ վազում ենք այդ հանդիպմանը, բայց հոգևոր բաների մեջ տկար ենք, չենք ուզում ներդրում ունենանք, չենք ուզում նվիրվենք, չենք ուզում քայլ անենք, ինչի՞ սիրելիներ, որովհետեւ չենք ապրում հոգևոր կյանքով։ Որ երիտասարդ էի գալիս է երիտասարդած, այդ ժամանակ Վարդան եղբայրն էր անցկացնում, այդպես գալիս էի, սերտողությանը մասնակցում, ոգևորվում էի, մեկ է գնում էի աշխարհ, հիմա էլ աշխարհն էր ձգում, գալիս էի քրիստոնյաների մեջ, վայ, ես ինչ հավես, ես ինչ լավա, Աստծո ներկայությունն է, գնում էի աշխարհ, աշխարհի, վայ, ոնց որ աշխարհում էլ է հավես, երբ փեղկված էի,
Բայց երբ որ նվիրում ունեցա, նվիրվեցի, երբ որ տեսա, որ իրականությունը սա է, աշխարհը էլ չէր ձգում։ Հոգևոր կյանքով ապրելը մենակ օրհնություն կբերի մեզ։ Այո, նեղ ու դժվար ու փշոտ այդ ճանապարհը։ Ամեն մարդ չի կարողանում այդ անի, բայց ամեն մարդու է տրված սա, սիրելիներ։ Մենք ամեն մեկս կանչված ենք որպես Աստծո զավակներ նեղ, փշոտ, դժվար ճանապարհ ընտրելու, որի վերջը հավիտենական կյանքն է։ Հաջորդ բանը, որ առանձնացրել եմ, թե ինչու է, որ մենք այս վերջերս հաճախակի չենք հիշում Աստծո խոսքը, չենք հիշում Աստծո արածները, սիրելիներ, սա նա է, որ մենք չենք փոխանցում Աստծո խոսքը։ Տեսեք, ինչ է մարդը մոռանում, որովհետև ինքը առօրյա կյանքում հետ այդ խոսքը չի օգտագործում։ Աստված մեզ չի դրել քարոզիչներ, բայց մենք ամեն մեկս կոչված ենք Քրիստոսի վկաները լինելու։ Պողոս առաքյալը ասում է՝ դուք եք կենթանի ավետարանները։ Մենք ամեն մեկս, սիրելիներ, մանավանդ այս մեր երկրի դժվար վիճակներում պետք է լինեն Քրիստոսի վկաները, սիրելիներ։ Պետք է Աստծո խոսքը տանք մարդկանց, տարածենք մեր մտերիմների մեջ։ Մի քանի օր առաջ աշխատանքի տեղում էի, այդպես անցնելուց կանայք էին նստած ծնողներից, խոսում են եւ այլն, եւ ականջս լսեց, խոսում են՝ «Օ, աշխարհի վերջն է, տեսնես իրական է, թե չէ»։ Ճիշտ այդ պահին գլուխը շրջեցի, տենց ասել, ոնց որ սրտիս մեջ մեկ ասել, խոսա։ Ասացի, գիտեք, իրական է դա, «Վայ, ես ինչ եք ասում, ճիշտ է դա»։ Հա, ասի, ես էլ եմ դա ասում, եւ այ դրա քարոզիչն է։ Այդ է մարդկանց ասում, որ պատրաստվեք աշխարհի վերջ առնելու, կործանում ա լինելու, և ավելին ասեմ, աշխարհը կրակով ա կործանվելու։ Խառնվեցին իրար և այլն, բայց այդ թեման սահուն գնաց նրան, որ պարզվեց, երեխեքն է մկրտված չեն, իրանք է չգիտեն հոգևոր կյանքի ինչ ա, Քրիստոսը ով ա, ինչ ա։ Ասի, քուրջ ջան, վախում ես մահից, հա, ասեց։ Ասի, եղել ա, որ ամեն օր հարության տոն ես նշել, հա, այն էլ ինչ ուրախությամբ։ Ասի, բա հարության տոն նշանակում է, որ Հիսուսը մահվանը հաղթել, ասում է, վայ, չէի մտածել։ Նայեք ինչքան այդ մեզ թվում է, այո, հարության տոն ա, բոլորն էլ լավ պատկերացնում են ինչ ա մեռելների հարությունը։ Չէ, այնքան մարդիկ կան, որ չգիտեն, չեն հասկանում։ Հարության տոնը իրենց համար կարող այդ ձուկ ռվասներն ու ուրախանալ, զվարճանալն ա։ Ոնց որ տեառն ընդառաջը շատերի համար կրակ վառելն ա։ Անցած անգամ խոսեցինք։ Ուրեմն կարևոր է, սիրելի քույրեր, եղբայրներ, եթե ուզում ենք շուտ չմոռանանք տիրոջը, իրա բարերարությունները եւ իրա խոսքը, եկեք իրա խոսքը տարածողներ լինենք, եկեք Քրիստոսի խոսքերը փոխանցողներ լինենք, որպեսզի մեր կյանքի մեջ օրհնություն լինի։ Եվ վերջի բանը, ինչի՞ ա, որ մենք շուտ մոռանում ենք Աստծուն և իրա խոսքը, ինչ է անընդհատ կրկնում, սիրելիներ, որովհետև մենք մեղավոր մարդիկ ենք։ Իսրայելը, երբ որ կարդում է Հինուխտը, ասում եմ, այ մարդ, այս Իսրայելը այս ինչ ժողովուրդ ա, հլը նա այդքան հրաշք տեսան, գիշեր ցերեկ Աստված իրանց հետ ա, էլի անապատում տրտնջում են, մենք Իսրայելից վերան ենք, հավատացեք, անկեղծ եմ ասում ձեզ։ Ամեն մեկը թելը ձեր մատը դրեք ձեր վրա, տեսեք Տերը ինչ փորձանքներից, ինչ նեղություններից, դժվարություններից ա մեզ անցկացրել, բայց մենք էլի ապերախտ ենք տիրոջ առաջ։ Մենք մոռանում ենք, մենք չենք ուզում տիրոջը փառք տանք, չենք ուզում աղոթենք, չենք ուզում իրա խոսքը կարդանք, սերտենք, սիրենք, միաբանվենք։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Եվ վերջի կետը, որ առանձնացրել եմ, ինչու ենք մենք շուտ մոռանում, որովհետև մեր տիրոջը անկեղծ չենք սիրում։ Կներեք, ինչ եմ սա ասում, ինձանից սկսած եմ ասում։ Ես որ կնոջս սիրահարված էի, սիրահարված ասել, այդպես սիրում էի, բա, գիշեր ցերեկ ոնց որ իրա մասին մտածեի, մտածում էի հաջորդ օրը ոնց խոսամ, ինչ անենք, այսպես մտքիս մեջ միշտ ինքն էր։ Աստծուն սիրող մարդը իրա մտքի մեջ պետք է Աստված լինի, ինքը ապրի Աստծո համար, ասում է, թե ուտեք, թե խմեք Աստծո փառքի համար։ Եթե մենք իրոք Աստծուն սիրենք, մենք ոնց կարանք իրա խոսքը մոռանանք, ասեք։ Ուրեմն անկեղծ չենք սիրում, մեր սերը կեղծավոր սերը։ Ուրեմն անկեղծ չենք սիրում քրիստոնյաների հետ միաբանվելը, որ մոռանում ենք շատ շուտ։ Եվ սա ամենակարևոր պատճառն է, եթե մեկը սիրում է, ամեն բանուգործ կթողի ու իր սիրեցյալին կնա, սիրեցյալին կձգտի, ամեն բան կանի,
Այսօր վախի ուժով սիրելիներ, մարդիկ ինչ որ գործեր են անում, վախի ուժը մեծ ուժ, այո։ Այսօր չգիտեմ բնական ուժերով մարդիկ բաներ են անում, այո, ուժեր են, բայց սիրո ուժը, աստվածային սերը, ամենամեծ շարժառիթն ու մոտիվացիան է քրիստոնյայի համար, որ եթե ինքը անկեղծ Աստծուն սիրում է, ամեն նեղություն հանձն առնում, այդ ժամանակավոր նեղությունները անցողիկ են դառնում, եթե մենք իրոք սիրում ենք Տիրոջը, ու այդ սերը մեզ կտանի հաղթանակների, մենք կանգ չենք առնի դժվարությունների առաջ, այդ սերը մեզ կտանի հաղթանակների։ Նապոլեոնն է չէ՞ լինում Վարդան եղբայր, որ կանգնում ասում է, ով նազովրեցի ես, ով ես դու, մարդիկ ինձ վախից վանանելով պատրաստ են կյանքը տալու, բայց այսօր հազարավոր մարդիկ քո համար սիրուց դրդված պատրաստ են կյանքը տալու, մինչև այսօր։ Շատ կարևոր է այսի մեր համար, որ մենք իրոք Քրիստոսին սիրենք, չմոռանանք մեր առաջվա սերը։ Շատերի մոտ սերը պաղեց, շատերի մոտ պաղելու է, բայց մեր համար եկեք մենք Աստծո առաջ ամեն մեկս մեր սրտերի մեջ որոշում կայացնենք, որ Տեր, օգնի, որ քեզ չմոռանամ, ու Տերը իր կողմից օգնությունը մեզ ուղարկում է, բայց այսօրվա այս բոլոր թվարկածս կետերը եւս մեկ անգամ էս մի քանի բաները, կարան շատ բաներ լինեն, բայց այս հիմնական բաներն են մի քանի կետերը, որ իրոք մենք այսօր, եթե այս բաները չենք անում, դրա համար էլ շուտ մոռանում ենք Տիրոջը, շուտ մոռանում ենք իր խոսքը։ Թող Տերը մեզ օգնական լինի, զորացնի մեզ, որ չմոռանանք իր խոսքը, սիրելիներ, չմոռանանք իրեն, իր բարերարությունները, եւ Սաղմոսը ասում է. «Օրհնիր Տիրոջը, հոգիմ, եւ մի մոռացիր նրա բոլոր պարգևները, նրա բարերարությունները»։ Ամեն։